Հայաստանի կապիտուլյացիայից հետո այդ երկրի քաղաքացիներն ու քաղաքական գործիչները կառավարությունը մեղադրում են Ղարաբաղյան պատերազմում պարտության, երկիրը ծանր ու աղետալի վիճակի կործանման հասցնելու մեջ և անդադար պահանջում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ասելով, որ իշխանության ղեկին հայտնված այդ ծայրահեղ պոպուլիստը, պոթոլոգիկ Սուտասանն ու դավաճանը պետք է րոպե առաջ լքի իշխանությունը։ Հայելի ակումբում հրավիրված ասուլիսում Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը, անդրադառնալով երկրի ներքաղաքական իրավիճակին և պատերազմի պարտության պատճառներին, ասել է, թե ինչպես կարող էր 1000 հոգեանոց հայկական բանակը ոչնչացնել 10000 հոգեանոց ադրբեջանական բանակին։ Ինչպես կարող է 1000 հոգին 10000 հոգու շրջապատել։ Անասուն պիտի լինի, չէ՞, նրան Հրանտ տալու համար։ Կատարյալ անասուն։ Եվ հարավային կորպուսը ոչնչանում է։ Ոչ թե ճախճախվում է, ոչնչանում է։ Էպիզոդ կա, որտեղ գեներալ ազգանունն էլ գրած է Մուրադյան, պետք է ստուգել, հերոս գեներալ Մուրադյանը կանգնեցնում է զինվոր, վիրավոր տեղափոխող հայ բանին, իջեցնում է վիրավորին, գցում է փողոց, ինքնստում փախնում է։ Բադուք այս ձևի ղեկավարություն, այս ձևի ղեկավարություն դուք ունեք Փաշինյան Նիկոլ, Արմեն Սարգսյան, որը ի դեպ կյանքի պատասխանատուն է, կյանքի երաշխավորը Նիկոլը չի, Արմենն է։ Ես որտե՞ց եք գտել բերես այն ժողովուրդը, ես ո՞նց ընտրիք մեկին 84% ձայնով, կռիվ էիք տեսել, ով որ մի քիչ կռիվ էր տեսել, սաղին ձերբակալի։ Իրաց նմանին ընտրեցի, ի՞նչ ապաց։ Հա, իրաց նմանին վախկո, թույլ, խափող, կծող, առանց ամաչելու ֆրոնտից փախնող։ Հայելի ակումբում Փաշինյանին քննադատել է նաև ազգային ժողովի նախկին պատգամավոր Կարինե Աճեմյանը, նրա խոսքով վարչապետն ու նրա թիմը դավաճան են։ Այն ամեն ինչ կատարվեց 2.5 տարում, բերեց, հասցրեց նրան, ինչին, որ մենք սպասում էինք, ես հիմա կարող եմ ասել, որ նա նաև ավերիչի կողքին ավելացրեց Նիկոլ Մահաբերը, որովհետև մեր այսօրվա իրականության մեջ Հայաստանի Հանրապետությունը մեծ գերեզմանոց է դարձել։ Եթե այդ ժողովրդին ինքը դարձրեց լեգիտիմ դավաճան իր այսօրվա ասուլիսով, հարցազրույցով, և ասեց, որ հանրությունը իմ կողքին է, ամեն մեկը ձեր լուման ունեք երկիրը տալու, երկրի դավաճանության ես այլանդագործողության մեջ, և ես պարզապես թմբիրից հորդորում եմ դուրս գալ, որ ովքեր որ անտարբեր են, նրանք էլ են դավաճան։ Նոյեմբերի 9-ին Ադրբեջանի, Ռուսաստանի և Հայաստանի առաջնորդների ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ կնքված հայտարարությունից հետո Հայաստանում ամեն օր բողոքի ակցիաներ են անցկացվում, որի ժամանակ ցուցարները պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ազգային ժողովի դիմաց անցկացված ակցիայի ժամանակ ցուցարները հայտարարել են, որ պետք է չարգվի ռազմական դրությունը և սահմանադրական ճանապարհով տուն ճանապարհվի Փաշինյանը։ Այս օրերին բազմաթիվ Հայաստանի Հանրապետության բնակիչներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ամենատարբեր ձևերով, կլինի դա հրապարակում կանգնելով, կլինի կոչեր անելով, կլինի ստատուս գրելով, իրենց ոչ թե աջակցությունը չեն հայտնել գործողությունություններին, այլ նշել են, որ րոպե առաջ պետք է հեռանան, չպետք է հույսը դնել նրա վրա, որ այս ժողովուրդը դեռ սկում է, դեռ շատ բան, դեռ սոցիալական ծանր պայմաններում է, և շատ այդ արդար զայրույթի ձայն է, գուցե այդքան բարձր չնչում, կամ 100,000-ավորները չեն փողոցում, չպիտի հասնեն դանակը ոսկորին, որ արդեն այդ 100,000-ավորները, որ դուրս գան, բան չի լինելու, էլի այսքան շնորհքով և բան չի լինելու ամեն ինչ։ Այդ զայրույթից ինձ թվում է առաջին իրենք պիտի վախենան, ոչ թե հույսը դնեն նրա վրա, կամ փորձեն դա բացատրել, որ արդար զայրույթը այդքան էլ հուշկու չէ։ Եթե իշխանությունները մի փոքր կարողանան, մի փոքր ավելի դիտակից լինեին, կտեսնեին, որ սատարողները իրենց պարզապես չեն միացել, բացի իրենց նեղ շրջանակից։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ուսանողական խորհրդի ղեկավար Լիան Ամանուկյանն էլ նշել է, որ այս խնդրի լուծումը մեկն է՝ Փաշինյանի և նրա իշխանության հրաժարականը։ Նրանք պատասխանատու են քաղաքացիների առաջ։ Մեր երկրում ապրում են պատվախնդիր ու սրբություն ունեցող քաղաքացիներ, ովքեր ամեն գնով հասնելու են նրան, որ իշխանությունները տան հրաժարական ու պատասխանատվություն կրեն իրենց փնթի վարած քաղաքականության համար։ Նշենք, որ մի քանի օր է, ինչ հայ եղափոխական կուսակցության անդամներ Գեղան Մանուկյանը, Գարիկ Ավետիսյանը և սահմանադրական դատարանի նախկին անդամ Կիմ Բալայանը կառավարության մոտ հացադուլ են անում, պահանջելով Փաշինյանի հրաժարականը։ Նրանց է միացել նաև 2008 թվականին զոհված Անդրանիկ Կիրակոսյանի մայրը, Անահիտ Կիրակոսյանը։ Նրանք պահանջում են քրեական պատասխանատվության ենթարկել Նիկոլ Փաշինյանին, երկրի սահմանադրական կարգը տապալելու համար։